Եվ վերջապես ուզում եմ խոսքս ավարտեմ ամենահետաքրքիր մասով, էջ 47-ը։ Ասում է՝ ի պաշտպանություն մեղադրյալների վերաշարադրված փաստարկների եւ այլն եւ այլն, նախաքննությամբ հավաքված բազմաթիվ ծանրակշիռ եւ հավաստիապետին պատշաճ հետազոտության եւ վերլուծության վրա, ինչի հիման վրա են մեծ առաջացրել, վրա հիմնված ներքին համոզմամբ, այսինքն ներքին համոզմամբ մեծ ասում են ահաբեկիչ, առանց փաստակ, փաստական չկա գրած, գրած է ներքին համոզմամբ։ Եվ մի բան է կհուշեմ իրավապահ մարմիններին, նախաքննական մարմնին, որ երբ որ մտել են տները խուզարկել են, վստահ եմ, որ գյուղական բնակավայրեր են գնացել, այնտեղ էլ են խուզարկել, գոմեր են խուզարկել, գոնե երկու տուկ այդ խոտերից վերցնեին, բերեին այստեղ իրեղեն ապացույց, ասեն, այս են խոտերն են, որտեղ որ պիտի լցեինք այդ բան թունելներով վառեին։ Գոնե տենանք էդ է իրեղեն ապացույցը։ Այսինքն որևէ իրեղեն ապացույց չկա։ Եթե հաջորդիվ կգնան կբերեն դրանք, գոնե ընդունենք հեսա էլի, այդ բաներն է, որ պիտի դնենք ու վառենք։